Ջալալյանը Վանաձորի Էդուարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցում Վանաձորի համայնքապետարանի կրթության, մշակույթի և տուրիզմի հարցերի բաժնի նախաձեռնությամբ տեղի է ունենում համայնքային ենթակայության արվեստի, երաժշտական և պարարվեստի դպրոցների բարձր առաջադիմություն ցուցաբերած սաների հանդիսավոր գալա համերգը։ Ընդգրկեցինք դպրոցի լավագույն սաներին, լավագույն առաջադիմություն ցուցաբերած, նաև միջազգային փառատոներում տեղեր գրաված աշակերտներին, մեր քաղաքում նրանց ճանաչելի դարձնելու, ինչպես նաև նոր բարձունքների ձգտելու, նոր շեմ դնելու, նրանց իրենց ուժերին հավատալու և առաջ նայելու, որ անհնարին ոչինչ չկա և պետք է միայն ձգտել ու արդյունքներ ցուցաբերել։ Սա մեր քաղաքի ձեռքբերումն է, մեր քաղաքի առաջընթացը և ցանկացած քաղաք, մարզ, երկիր իր մշակույթով է առաջինը, որ ներկայանում է նրա այցեքարտը, այնպես որ Վանաձորում շարունակվում են հին լավ ավանդույթները, զարգացնում ենք նաև դրանք։ Ուսումնական տարին ամփոփող գալա համերգը հնարավորություն էր Վանաձորի արվեստի դպրոցների սաների համար ներկայացնելու տարվա ընթացքում ձեռք բերած ու ամրապնդված հմտությունների, կարողությունների ու կատարողական արվեստի մեջ ունեցած իրենց նոր մակարդակը։ Միջոցառումն ամփոփվեց համայնքապետարանի կողմից շնորհավորանքի խոսքով և կատարած աշխատանքի ու ձեռքբերումների համար համայնքի ղեկավարի կողմից պատվոգրերի հանձնման արարողությամբ։ Վանաձորի քաղաքապետարանը քաղաքապետի գլխավորությամբ իր համակ ուշադրության ներքո է պահում մեր երաժշտական, կրթադաստիարակչական, այդ պարային դպրոցի մնացած բոլորի խնդիրները, սկսած ամենափոքր հարցերից մինչև պայմանների ապահովումը, որովհետև գաղտնիք բացած չեմ լինի, որ մենք մի քանի խնդիր ենք լուծում։ Բացի այս երեխաների գեղագիտական դաստիարակությունը, մենք առաջնահերթ լուծում ենք մտավոր խնդիրը, նրանց քաղաքացի դաստիարակելու խնդիրը։ Գալա համերգին առաջին անգամ դահլիճի նախասրահում իրենց ստեղծագործությունների ցուցահանդեսով ներկայացան Վանաձորի Ստեփան Աղաջանյանի անվան գեղարվեստի դպրոցի սաները։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։